Ինչու սահմանադիրը պիտի կամենար, որպեսի այդ պաշտոնում շարունակեր պաշտոնավարել մի պաշտոնյա, որի ոչ նշանակման, ոչ պաշտոնավարման ընդհատվան վերաբերյալ ժողովրդը ոչ մի ազդեցություն չունի, չունի նաև ազգային ժողովի, ի դեպ, և փոխարեն չցանկանար, որպեսի այդ պաշտոնավարումը շարունակի կողմից ընտրված անձը, ընդ որում պետությունը հասցնելով մի շատ կարևոր հանգրվանի, որը հենց իր կարծիքը հարցնելն է. Ինչ շահով պիտի առաջնորդվեր սահմանադիրը։ Բարձր դատարան, ես ևս իսկապես ուզում եմ ասել, որ բավականին հետաքրքիր հարց էիք բարձրաձայնել, բայց կարծում եմ այստեղ մեկ հիմնական առանձնահատկություն պետք է հաշվի առնենք. Հայ ժողովուրդը 2018 թվականին վարչապետ չի ընտրել։ Հայ ժողովուրդը 2018 թվականին ընտրել է կուսակցությունների մեջ իրենց համար նախընտրելի կուսակցությունը։ Կուսակցության մեջ ընդգրկված են եղել բազմաթիվ անձինք, բազմաթիվ պատգամավորի թեկնածուներ։ Ես կարծում եմ բարձր դատարանի կողմից հարցադրումը ունի նաև որոշակիորեն միգուցե սահմանադրական մակարդակում հետագայում լուծման ենթակա հարց. Արդյոք ի սկզբանե կուսակցությունը ներկայանալով ժողովրդի առջև պետք է ներկայացնի նաև իր վարչապետի թեկնածուին իրավական իմաստով։ Այսօր, եթե նույնիսկ մեկ ուշ հայտարարում է, որ իր վարչապետի թեկնածուն X կամ Y անձն է, ժողովրդի իշխանության իրացման տեսանկյունից դա չէ ազդեցությունը։ Ժողովուրդը ընտրում է ազգային ժողով։ Սա ի դեպ նաև խորհրդարանական կառավարման համակարգերին առավել քան վստահ են բարձր դատարան, դուք ևս դա գտնում եք բնորոշ հատկանիշ։ Ձեր հարցադրումը առավելապես հենց այն իմաստով, թե ժողովրդի մասնակցությունը վարչապետ ժողովուրդ իրավահարաբերության մեջ տեղին կլիներ ուղակի ընտրության մոդելի դեպքում, երբ ժողովուրդը կգար և կասեր, որ X կամ Y անձը հենց հանդիսանում է վարչապետի թեկնածու։ Այս դեպքում ժողովուրդը ընտրել է իմ քայլը խմբակցությանը։ 2018 թվականի մասին ենք խոսում, ես հասկանում եմ, ի վերջո հարցը բխում է այդ ժամանակահատվածից։ Այդ խմբակցության մեջ ընտրվել են տարբեր մարդիկ։ Դե փաստորեն նաև մեր քննարկման ժամանակ պարզվեց, որ պաշտոնակատար, ով պետք է լիներ այդ փոխվարչապետերից, առնվազն մեկը ևս նույն կերպ ընտրված է եղել։ Նաև կարծում եմ դուք առավել քան վստահ եմ տեղյակ եք, որ 2017 թվականի նույն օրինակ ընտրությունների ժամանակ մոդելը ինքնին, այս կառուցակարգը չի իրացվել այնպես, որ խորհրդարանական ընտրություններին մասնակցող ուժերի ցուցակի առաջի համարը մեխանիկորեն իրենից ենթադրում է վարչապետի թեկնածում, որտեվ ի վերջո պատասխանատուն ժողովրդի տված քվեի լինելու է ազգային ժողովում ներկայացված մարմինը։ Եվ ես իսկապես կարծում եմ, որ այն սկզբունքները, որոնցից, օրինակ, ժողովրդավարության սկզբունքը դուք նշեցիք, ես կարծում եմ, որ ժողովրդավարության սկզբունքի առանցքային կամ գոյության, էության համար պարտադիր է նաև իրավական պետության սկզբունքը։ Պատահական չէ, որ հենց անփոփոխելի հոդվածների շարքում իրենք իրար կողք են կանգնած։ Դա բնավ պատահական չէ։ Եթե նույնիսկ աբստրավենք իրավիճակից և դիտարկենք, որ ուղակի ընտրության մոդել էր, այո, ընտրվել էր Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ 2018 թվականին և տվել էր հրաժարական, իսկ հրաժարականի հետևանքն էլ այո, որ պետք է ենթադրենք փոխվարչապետերից մեկը ստանձնի պարտականությունները, ստացվում է մենք մի նժարի վրա ունենում ենք ժողովրդավարության արժեքը, որ ժողովուրդը ցանկացել էր, որ X անձը լիներ, մյուս նժարի վրա ունենում ենք իրավական պետության սկզբունքի արժեքը։ Ինչպես ասում են իրականում նույնիսկ փոքր խախտումը, ես իմ խոսքում նաև, երբ խոսում էի ընտրա խախտումների մասին, պատական չէ, որ հենց մեջ բերում էի բարձր դատարանի որոշումներից մեկից, որտեղ հենց ասում էր, որ պետությունը պետք է իսպառ բացառի ընտրա խախտումները։ Կարծում եմ, հանրային իշխանության նման բարձր մակարդակում իսպառ պետք է բացառվի իրավական պետության սկզբունքի խախտումը։ Նույնիսկ եթե նժարին մենք դնում ենք ժողովրդավարական արժեքը, իրավական պետությունը և ժողովրդավարության սկզբունքը միմյանց միջև հակասության մեջ չեն կարող գտնվել։ Եթե սահմանադիրը նախատեսել է իրավական կառուցակարգ, այդ թվում ժողովրդավարության սկզբունքի համար,
դրանք միմյանց մեջ չեն կարող ունենալ հակասություն։ Ուրեմն այն, որ պետք է փոխվարչապետը պաշտոնավարի, դա և իրավական, և ժողովրդավարական մոդելն է։ Հիմա մենք փաստորեն ստացվում է բարձր դատարան, պետք է դիտարկենք մի նժարի վրա, որ ժողովուրդը տվել է իր վստահությունը կոնկրետ անձի, բայց այդ անձը, պարզից պարզ է չէ, որ ես նաև իմ խոսքում էլ էի նշել, ունենալով գործիքակազմ անելու այնպես, որ իրավական պետության սկզբունքը չխաթարվի, օրինակ կառավարությունը ներկայացնում էր ազգային ժողով մի օրենսդրական նախաձեռնություն և դնում էր իր վստահության հարցը։ Եթե այդպես լիներ, այսօր բարձր դատարանը նման հարց մեջ չէր տալու, մենք բարձր դատարանին նման հարց չենք ներկայացնելու, մենք չենք ունենալու այն ծավալուն վարչական ռեսուրսի չարաշահումը, որը տեսանք, չէր լինելու այդ ամենը։ Բայց եղավ այլ կերպ։ Եղավ մեկ անձի կողմից պարզապես իր ցանկությամբ սահմանադրության մեկնաբանություն։